Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյան աշխատանքային այցով Լոռու մարզի Տաշիր համայնքում էր։ 2011 թվականի ընթացքում կատարված աշխատանքների ամփոփիչ հաշվետվությունը Լոռու մարզպետին ներկայացրեց Տաշիրի համայնքի ավականին։ Բացի տարվա ամփոփիչ քննարկումներից նիստի ընթացքում ավականին ևս 8 հարցեր ներկայացրել միասնական քննարկման համար։ Տաշիրի քաղաքապետը ևս ամփոփիչ ելույթով հանդես եկավ, խոսելով 2011 թվականի ընթացքում կատարված աշխատանքներից։ Նշան Սողոյանն առաջարկեց քաղաքում գործող 4 մակապարտեզներից 2-ը փակել, դրանց ոչ բարվոք վիճակի պատճառով։ Ավականին այս հարցը կդնի քննարկման առաջկա նիստի ընթացքում։ 2011 թվականի ընթացքում քաղաքում իրականացվել են մի շարք աշխատանքներ, պետական միջոցներով վերանորոգվել են բազմաբնակարանային շենքերի տանիքներ։ Քաղաքապետն ասում է, որ քաղաքում առկա բոլոր հարցերն էլ կարևոր են, հարցերին, որոնք հրատապ լուծման կարիք ունեն, անդրադարձ կկատարվի 2012-ի ընթացքում։ Բոլոր հարցերը, ինչ որ բարձրացվեց, բոլորն էլ հրատապ լուծման կարիք ունեն, եւ սոցիալական ոլորտում, եւ մշակույթ, եւ սպորտ, քաղաքաշինություն, բոլոր ոլորտներում, ջրամատակարարում, դրանք մեր համար առաջնային խնդիրներ են, բոլորը մեկ հարցության վրա են դրված, եւ կարծում եմ, որ նման մեթոդով աշխատելը իր էֆեկտիվությունը տալիս է, ինչը արդեն մեր կոնկրետ համայնքի օրինակով կարող եմ ասել, որ դա էֆեկտիվ աշխատանքի ձև է, չպետք է որևէ ջուղ գերադասել, մյուսը, չգիտեմ, ստորադասել։ Կարծում եմ, որ բոլոր ներկայացված հարցերը տեղին էին, եւ բարձրացված խնդիրները, ինչ որ մենք արդեն 2012 թվականի համար նախատեսել ենք, իրատեսական են լուծման ենթակային։ Նիստի ընթացքում ավականին միաձայն որոշմամբ կողմ քվեարկեց առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպությանը դրամական միջոցներ տրամադրելուն։ Միաձայն քվեարկությամբ ընդունվեց նաև Հայկական Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպության տակ ձմեռ ծրագրի թոշակառու շահառուներին հազարական դրամ տրամադրելու հարցին։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը գնահատում է ավականո թափանցիկ աշխատանքը։ Միանշանակ մենք նման հաշվետվությունները պետք է դարձնենք ավանդական, որը մեզ համար շատ կարևոր է։ Մենք շատ ենք կարևորում համայնքների թափանցիկ աշխատանքը, որովհետև թափանցիկ աշխատանքի դեպքում լինում է նաև մասնակցային կառավարում, իսկ մասնակցային կառավարումը ամբողջ աշխարհով մեկ ամենաընդունված, ամենաարդյունավետ կառավարումն է։ Այսօր այդ նպատակով մենք Տաշիրում էինք, եւ Տաշիրի համայնքի ղեկավարը ներկայացրեց 2011 թվականի հաշվետվությունը, ուրախություն մեզ, պետք է նշեմ, որ բոլոր ոլորտներում Տաշիր համայնքը արձանագրել էր լուրջ հաջողություններ, եւ կարեւորը նաեւ որ ներկա են նաեւ Տաշիրի տարածաշրջանի բոլոր համայնքի ղեկավարները, որովհետեւ Տաշիրը որպես քաղաքային համայնք նաեւ պետք է օրինակ ծառայի գյուղական համայնքներին նման հաշվետվություններ ներկայանա։ 2011 թվականին Լոռու մարզը սեփական եկամուտների ցուցանիշներով ամբողջ հանրապետությունում ամենավերջին տեղում էր։ Առաջիկա տարվա ընթացքում նախատեսված բարեփոխումներով մարզպետն ակնկալում է դրական արդյունք։ Սեփական եկամուտների առումով պետք է ասեմ, որ իրոք մարզը շատ վատ ցուցանիշ ցուցաբերեց, հատկապես հողի հարկի հետ կապված, եւ հողի հարկի եկամուտների առումով մարզը վերջի տեղում էր, բայց ես համոզված եմ, որ 2012 թվականին այդ ցուցանիշը կբարելավի։ Տնտեսության ոլորտում այդ բարեփոխումների գործընթացը շարունակվում է, եւ շատ շուտով կտրամադրվեն մեր գյուղական համայնքներին թե պարարտանյութ, թե դիզվարելիք, որպեսզի նրանք կարողանացանը էլ ավելի արագ սկսեն։ Ամփոփելով նիստի արդյունքները, մարզպետը գնահատեց Տաշիրի 2011 թվականի աշխատանքն ու տեսանելի ձեռքբերումները, նկատեց, որ տարին սկսել են կայուն ցուցանիշներով, հետևաբար 2012-ը խոստումնալից է։ Գևորգ Դերցյան, Վազգեն Մինասյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր, Տաշիր։